Fatla, vraiment, il y a si mal à indiquer quand même que tu veux, au terre, t'as ramassé, l'entretunesque, sveti, nourrir, jamais, ou ting. Ça gagne, hein, l'entretunesque, sveti, n'y a qu'à mis, c'est, hasla, genre, ben, à, que, viarquel. Ou, mec, il y a quoi, t'as mis, t'as des pierres. Նախ նշեմ, որ հանձնաժողովի նախագահը Շուշան Հովհաննիսյանով մոտեցավ և ընտրեց, նա դուրս եկավ առանց քվեաթերթիկը ծրարի մեջ դնելու, և երբ մոտեցավ մյուս անդամին, ով Ծովիկ Հովհաննիսյանն է, նա կնքում էր և քվեաթերթիկը և անձնագիրը, քվեաթերթիկը ցույց տվեց Ծովիկ Հովհաննիսյանին, Ծովիկ Հովհաննիսյանը կարծես թե նայեց համոզվելու, թե ում են քվեարկել. Հետո նոր քվեաթերթիկը դրեցին ծրարի մեջ, երբ ես մոտեցա ու արձանագրեցի, որ իրենք խախտում են արել, Ծովիկ Հովհաննիսյան ուղղակիացրեց, որ դա ինձ է թվացել, հետո արդեն հանձնաժողովի նախագահ առանձին ինձ մոտեցավ ու ասեց, գիտես, ես վիրահատություն եմ տարել, ես խնդիր ունեի, ինձ օգնել էր պետք, այսպես այս հարցը իբր թե փակվեց, հետո նաև նկատեցի, որ Ծովիկ Հովհաննիսյանը պարբերաբար բարձրացնում է ծրարները, կարծես թե փորձում է նայել, համոզվել, տեսնել, թե ում են քվեարկել. Ընդհանուր առմամբ այս պահի դրությամբ արդեն 106 ընտրող կա, այսինքն իրենց քվեարկությունը կատարել է 106 ընտրող, նշեմ, որ ընտրելու իրավունք ունի 669 հոգի լանջիկում, այս պահին կարծես թե միջադեպեր չեն գրանցվել, բայց 3 երեկոյան է միջադեպ եղել գյուղում, երիտասարդները, երկու թևերի երիտասարդները փոքրիկ վեճ են ունեցել միմյանց հետ, նաև տարածքում ոստիկաններ են աշխատում, տեղեկատվություն կա, որ երիտասարդներին երեկոյան տարել են Մարալիկի ոստիկանության բաժին, այսօր նրանց հարցաքննել են, հիմա երիտասարդների մի մասը արդեն տան ունեն, վերադարձել են, բայց գյուղում բավականին լարված մթնոլորտ է, թեկնածուների երկու ներկայացուցիչների մեջ,